Մեկ ուժեղ Հայաստանի առաջնորդ Սամվել Կարապետյանի, մեկ դաշինքի խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանի մասին կեղծ լուրերի տարափ է նախորդ օրվանից։ Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Առավոտը բացվեց իրավապահների հակասական պնդումներով, թե Նարեկ Կարապետյանն իբրև թաքցրել է Ռուսաստանի քաղաքացիությունը։ Փուչիկը շատ արագ պայթեց, տեղեկությունն ակնհայտ կեղծ է։ Երբեք չեմ ունեցել օտարերկրյա որևէ երկրի անձնագիր, ոչ միայն Ռուսաստանի, այլ որևէ երկրի։ Սամվել Կարապետյանն էլ բացի գործարարությունից Ռուսաստանի պետական համակարգում երբեք որևէ աշխատանք չի ունեցել։ Սա ևս հերթական կեղծիքն է, որ տարածվում է նախորդ օրվանից, ասում է Նարեկ Կարապետյանը։ Եվ ուրեմն ինչպես է պայքարելու ուժեղ Հայաստանը ֆեյք լուրերի դեմ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր Սամվել Կարապետյանի մասին այդ ֆեյք տերվյալը տարածեցին իրենց անունից, նրանց դեմ հայցադիմում են ներկայացվելու դատական, բայց իրենց պես չէ, որ մարդկանց տանեն ձերբակալեն, այլ ուրիշ բանի համար, որպեսզի նրանք վճարեն իրենց ստերի համար։ Իսկ ուր է գնալու կեղծիքներ տարածողների վճարած գումարը։ Սա էլ արդեն պլանավորված է։ Գնալու է Սևանի հոգեբուժարան։ Այնտեղ մենք կվերանորոգենք հոգեբուժարանի սենյակները եւ նաեւ ծրագիր կունենանք, որ ով ունի հոգեկան խնդիրներ, անվճար տեղեր տրամադրվեն այդ մարդկանց, որպեսզի անհավասար լրակշիռ վարքագծով հասարակության մեջ մարդկանց չվախեցնեն եւ նրանց պաշտոն չտրվի։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։